երկար սպասեց գիշերվա, խորհրդին մինչև լույս սերը հանգան, ու ձայներ լռեցին ուրվանքան։
ծրագրերի ժամանակ, դասերի ժամանակ, օրինակ եք վերել Փոչամբարի վտանգավորությունը։ Այսօր մենք շատ շնորհակալ ենք, որ մենք եւ հերոսները միասին նույն կարծիքն ենք արտահայտում։ Եվ բոլորը թե դուք կմեծանաք, մեծ մարդիկ կդառնաք, դպրոցի տնօրեն կլինեք, կոմբինատի տնօրեն կլինեք, բոլոր դեպքերում միշտ պետք է հիշեք, որ բնությունը պետք է պահպանվի։ Ես հիշում եմ 79 թվականին, երբ մասնակցում էինք Իջևանում կազմակերպված բնության պահպանության ընկերության կոնֆերանսին, մեր գյուղից մասնակցում էին 5 աշակերտներ. Անահիտ, Ովակիմյան Անահիտ, ձեր Անահիտը, Օհանջանյան Գրիգոր, այս Վալոյի ինչն է դարում, եղբայրը, վերջը, էլի երեք հոգի, որտեղ մի անձնավորություն, մոտավորապես 90 տարեկան մի անձնավորություն շեշտել է Արծվանիկի այն մավոր Փոչամբարը հետեղ, այդ տարածքի բնության մասը, շեշտել է Գուրգեն Եսայան, մեր երեխաներին իրենց այդ գեղեցիկ ու իմաստալից ելույթի համար եւ հպարտ են, որ կապանում կամ այսպիսի հասարակական կազմակերպություն, երևի հա հասարակական այդ կազմակերպությունը, եւ կարողանում են դպրոցներում երեխաների, հոգիկների մեջ դաստիարակել բնության պահպանության նկատմամբ իրենց սերն ու հարգանքը։ Շատ ապրեք, իմ բալիկներ։